Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ի տաղավարում զրուցելու են քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ, բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Մեր զրույցը պայմանական երկու մասի բաժանենք, նախ արտաքին քաղաքականությունից գալով, ապա ներքաղաքական հարցերին կանդրադառնանք։ Սպիտակ տան խոսնակը ցեղասպանության ճանաչման թեմայով ասում է, որ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հանձնառու է առաջ մղել մարդու իրավունքների օրակարգը, որ կոտորածները չկրկնվեն, իսկ դրա կարևոր բաղադրիչը պատմության ճանաչումն է։ Կա նաև ամերիկացի մեկ այլ վերլուծաբան, որը հայտնել է, որ ըստ իր աղբյուրների Սպիտակ տունը պատրաստվում է ճանաչել հայոց ցեղասպանությունը, դա Յան Բրեմերն է, այդ վերլուծաբանը։ Պարոն Գրիգորյան, ինչքանով հավանական է, որ Ջո Բայդենի վարչակազմը գնա հայոց ցեղասպանության ճանաչման ճանապարհով։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Նախ ուզում եմ ասել, որ մենք բոլորս հասկանում ենք, որ Ջո Բայդենի ադմինիստրացիան բավական հայանպաստ քաղաքականություն է վարում, կվարի նաև Լեռնային Ղարաբաղի հարցով։ Բայց ցեղասպանության process-ը զուգահեռ գնում էր, դուք գիտեք, կոնգրեսը ճանաչեց, երկու պալատներն են կոնգրեսի ճանաչեցին ցեղասպանությունը, բարձա մնաց խոսքը կառավարությանը։ Ես կարծում եմ հավանականությունը շատ բարձր է, ոչ միայն այն պատճառով, որ իրոք Միացյալ Նահանգները սկզբունքորեն այդ գիծը առաջ են տանում, սկզբունքորեն հարգելով մարդու իրավունքները, հարգելով պատմությունը հայ ժողովրդի եւ այլ, բայց նաեւ Թուրքիայի գործոնը։ Թուրքիան լուրջ պրոբլեմ է այսօր Միացյալ Նահանգների համար։ Ազատ աշխարհի համար լուրջ պրոբլեմ է։ Ես ավելին ձեզ ասեմ, ես այսօր մասնակցել եմ Zoom կոնֆերանսի, շատ կարևոր կոնֆերանս, որտեղ որ ելույթներով հանդես եկան ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարը, ու ՆԱՏՕ-ի եւ Միացյալ Նահանգների գլխավոր նշեցին ուղղությունները մոտակա մի քանի տարիների համար, ու դրա մեջ մտավ պարզը Ռուսաստանը, Չինաստանը, Թուրքիան եւ Աֆղանիստանը։ Ուրեմն երկու երկրներ Ռուսաստան ու Թուրքիան Միացյալ Նահանգները հատուկ նշում են որպես պրոբլեմներ, խնդիրներ ՆԱՏՕ-ի համար, Միացյալ Նահանգների համար, ու մենք հենց այս ռեգիոնում ենք։ Ուրեմն մեզ հետ կապված լուրջ փոփոխություն կլինի, ու գիտեք ինչ միտք արտահայտվեց այդ կոնֆերանսի ժամանակ, որ Թուրքիան բարձր չի հիմա ՆԱՏՕ-ի համար իրոք գործընկեր է, իրոք ռազմավարական գործընկեր է, թե ոչ, ally ասածը, սայուզնիկ թե ոչ։ Ահա, հիմա պարոն Գրիգորյան, մենք տեսնում ենք այս տարածաշրջանում նաև ռուս-թուրքական մերձեցում, Թուրքիայի նախագահ Էրդողանը անընդունելի էր համարել Պուտինին ուղղված Բայդենի մարդասպան բառի օգտագործումը եւ թուրք-ամերիկյան ներկա հարաբերությունները ձեր կարծիքով ինչքանով նպաստավոր են մեզ համար եւ ցեղասպանության ճանաչման իմաստով, հա։ Միանշանակ ստեղ բացի այդ Էրդողանի աջակցությունը Պուտինին, նաև չմոռանանք, որ Էրդողանը պլանավորում է սուերը առնել Ռուսաստանից։ Էրդողանը Պուտինի հետ ատոմակայան պլանավորում են կառուցել։ Ուրեմն արվում են քայլեր թշնամական ՆԱՏՕ-ի եւ Եվրոմիության նկատմամբ, ուստեղ է, որ իրոք շատ հավանական է, որ Միացյալ Նահանգները ցեղասպանություն ճանաչեն, եւ շատ հավանական է, որ ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի աշխատանքները Միացյալ Նահանգների պահանջով կվերսկսվեն, որտեղ որ Միացյալ Նահանգները կպահանջեն կարգավիճակի հարցը լուծել Ղարաբաղին։ Հիմա մենք սաղ մոտեցանք հենց այդ դրվագին, պարոն Գրիգորյան։ Ջո Բայդենը Իլհամ Ալիևի Նովրուզի տոնի կապակցությամբ ուղերձ էր հղել, որում խոսք էր գնում նաև Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունները, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծելու վերաբերյալ նա նշում է, որ ԱՄՆ-ն հանձնառու է աջակցել Հայաստանի եւ Ադրբեջանին հասնելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը, խրախուսել հաշտությունը։ Այստեղ մենք մի դրվագի վրա կենտրոնանանք, որ հակամարտություն բառն է օգտագործում Բայդենը, մինչդեռ մենք գիտենք, որ Պուտինը եւ Ալիևը հայտարարում են, որ հակամարտությունը անցյալում է, այսինքն հակամարտությունը նրանք համարում են լուծված, իսկ լուծումը բոլորիս է հայտնի, որ տեղի ունեցել պատերազմով եւ Հայաստանն էլ համամիջ չէ, որ լուծում եղել է Ղարաբաղի հարցով։ Հիմա մենք ինչ ենք ակնկալում ամերիկյան ուղղությունից, այսպես առերևույթ Ջո Բայդենի այս պնդումը հակադրվում է Պուտինի Ղարաբաղ Ադրբեջանի տարածք է կամ հակամարտությունը լուծված այդ պնդման հետ։ Ձեր ասածը
ձեր ասածը ասում են նրա մասին, որ իմ վերլուծությունը ճիշտ է։ Եթե Բայդենը ասեց հակամարտություն ու իրոք դուք ճիշտ եք օգտագործել, դա ավտոմատ նշանակում է, որ Միացյալ Նահանգները համարում են, որ չի լուծվել Ղարաբաղի խնդիրը։ Լուծված չի։ Այո, պատերազմով Ադրբեջանը Թուրքիայի հետ միասին ու ոչ ուղղակի Ռուսաստանի աջակցությամբ, ոչ ուղղակի, բայց Ռուսաստանի աջակցությունը մենք հասկանում ենք եղել է։ Եթե Ռուսաստանը ուզենար մեզ աջակցել, Ադրբեջանը մի մետր առաջ չէր գնա, չէ՞։ Մեզ կոպիտ ասած անտեր թողեցին, որ Թուրքիան Ադրբեջանի հետ միասին եւ վարձկաններով մեզ խեղդեն, չէ՞։ Ահա։ Հիմա Բայդենը ասում է, մենք չենք ընդունում այսօրվա իրավիճակը, որին հասել է Ադրբեջանը Թուրքիայի հետ պատերազմով։ Մենք ասում ենք, որ կոնֆլիկտը պետք է լուծվի ԵԱՀԿ-ի Մինսկի շրջանակներում, կոնֆլիկտը լուծված չի, ուրեմն պետք է շարունակվի։ Դա այդ գիծը շատ օգտակար է ու ճիշտ է մեզ համար, բայց ստեղ առաջանում են այլ խնդիր։ Էլ ավելի կարևոր։ Ներսում մենք ինչ ենք մտածում դրա մասին։ Ներսում մենք ինձ հավաստիացնում եմ ձեզ, իրոք դա ինձ շատ է մտահոգում, որ Երևանից, պաշտոնական Երևանից մենք իմպուլսներ չենք տեսնում, որ իմպուլս գնա Միացյալ Նահանգներ, մենք շատ բարձր ենք գնահատում ձեր ջանքերը Մինսկի խմբը վերականգնելու աշխատանքը Մինսկի խմբի շրջանակներում։ Եվրոմիությունը, դուք գիտեք, Եվրոպարլամենտը մի քանի հայտարարություն արեց, Եվրոմիության առանձին պետություններ, գիտեք, կապված պատերազմի հետ, գերիների հետ եւ այլ։ Մենք պետք է իմպուլսներ ուղարկենք։ Միգուցե Ռուսաստանից է զգուշանում իշխանությունը։ Գիտեք, եթե զգուշանում է իշխանությունը, թող գնա նոր իշխանություն գա, որը չի զգուշանում։ Նախկինները զգուշանում էին, հասցրեցին այս վիճակի, այսօրվա իշխանությունը զգուշանում է։ Իմ առաջարկը այսօրվա իշխանություններին դուք ապագա չեք ունենա, եթե չսկսեք հայ ժողովրդի շահերով շարժվել։ Մենակ խոսալով դա չի, քայլերով ու անպայման պետք չի թարսվել Ռուսաստանի հետ։ Կյանքում Ռուսաստանը չի համարձակվի ասել, հայերեն չի եք դուք Մինսկի խումբը ուզում եք վերակենդանացնել։ Կյանքում Ռուսաստանը չի ասի։ Բայց այդտեղ մյուս խնդիր կա։ Այս որ ֆոնի վրա ասեց այդ խոսքերը Բայդենը եւ Միացյալ Նահանգները եւ Եվրոպան իրար հետևից հայտարարություններ։ ԵԱՀԿ-ի այսօրվա գործող նախագահ Շվեյցարիայի գործնախարարը եղել այստեղ նույն մտքերը ասել է։ Եվրոպայից էլ նույնն ենք։ Երբ որ Վլադիմիր Պուտինը ասեց, որ Արցախը հայկական չի։ Ինձ դա շատ մտահոգում է, որ Պուտինը ոչ թե ասեց, գիտեք, լուծված է, կիսա լուծված է, ինքը ասեց ոչ միայն տարածքները Ղարաբաղի շուրջ, դա Ադրբեջանն է, նաև բուն Ղարաբաղը դա Ադրբեջանն է։ Ինձ շատ մտահոգեց, որ քաղաքական ուժեր պարլամենտում գտնվող չարձագանքեցին։ Իշխանությունը չարձագանքեց։ Դրանից հետո մի օր անց, թե երկու օր անց, թե երեք օր անց Շոյգուն ասեց, որ մենք Թուրքիայի հետ միասին ինչ որ օպերացիա այդպես էլ ասեց, համատեղ օպերացիա անցկացրեց Լեռնային Ղարաբաղում, նմանատիպ Սիրիայի հետ։ Ինչա դա նշանակում։ Իսկ ով պետք է պաշտպանի հայկական շահերը, Հայաստանի շահերը, եթե մեր քաղաքական դաշտը իշխանությունից սկսած ընդդիմությունից ավարտած չեն համարձակվում հակադարձել նման պնդումներին, պարոն Գրիգորյան։ Գիտեք, առաջինը ժողովուրդը։ Ժողովուրդը իր քվեով, եթե լինեն հունիսի 20-ին ընտրությունները, ժողովրդին կոչ եմ անում, կոնկրետ ուժեր ով կմասնակցի կտեսնենք, կոչ են անում այն ուժերին տալ, ովքեր ասում են Մինսկի խումբը աշխատանքը ԵԱՀԿ-ի Մինսկի խումբը պետք է վերականգնվի։ Ովքեր ասում են, որ անպայման պետք է աշխատել եւ Ռուսաստանի հետ, եւ Միացյալ Նահանգների, եւ Եվրոպայի հետ, եւ Չինաստանի հետ, եւ Իրանի հետ։ Հասկանում եք, բազմավեկտոր քաղաքականություն վարել։ Ովքեր ասում են, մենք պետք է ռազմական ոլորտում դիվերսիֆիկացնենք մեր համագործակցությունը։ Այդ դեպքում ոչ մի վախ չի լինի, վայ Ռուսաստանը կնեղանա եւ այլ։ Ու ստեղ շատ կարեւոր է Ռուսաստանին մեսեջներ ուղարկել։ Ռուսաստան, մենք հետևում ենք, մեր հասարակությունը հետևում է։ Ես շատ զարմացած եմ, որ ասենք մարդիկ փորձագետները ասում են, որ Պուտինը սխալ է ասել, գիտեք ինչ են ասում։ Այդ օրինակ նախկինների ճամբարներից, տարբեր խմբերից լսում ես հակառուսական են։ Ուրեմն, լսեք ինչ եմ ես ասում։ Ես ասում եմ, որ Արցախը մերն է, ինձ ասում են դու հակառուսական ես։ Փաստորեն եք Ռուսաստանի տեսակետին եք հակադրվում։ Այո, ես այսօրվա Կրեմլի
կարծիքին հակադրվում են։ Ես ասում եմ իրանք ճիշտ չեն, որ ասում են, որ Արցախը Ադրբեջանինն է, ինձ ասում են դու հակառուսական։ Ոչ, ես պրոհայկական եմ։ Ես իմ հայրենիքը սիրում եմ։ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Ու ես պրիմիտիվ դա չեմ ասում։ Ես չեմ ասում, որ գնանք հիմա պատերազմենք, ես դեմ եմ, բայց ես ասում եմ, ոնց Արցախը մերն է, մեր ժառանգությունը այնտեղ է, մեր եկեղեցիները այնտեղ են, մեր հայերը այնտեղ ապրում են, բայց գիտեք, այդ KGB-ական տրյուկեր են, KGB-ական։ Իրանք ոչ թե բուն թեմային են անդրադառնում, այլ պիտակավորում են մարդկանց։ Օրինակ, եթե մի մարդու մասին ասեն, ցանկացած մարդ, ով այսօր ասում է, որ ոնց Արցախի հարցը լուծված չի եւ այդ նախկինները ասում են հակառուսական են։ Սարսափելի, ես գիտեք, երբ որ Ռուսաստանից գալիս են իմպուլսներ բացասական, գիտեք, ես հասկանում եմ, իմպերիան է, հիմա այս պահին շահերը չեն համընկնում։ Պնդում եմ մի քանի տարուց հետո մեր շահերը Ռուսաստանի հետ նորից կհամընկնեն։ Ու Ռուսաստանը նույնիսկ կարող է ավելի դրական մեզ համար քայլեր անի։ Բայց այսօր չեն համընկնում, ու մենք ինչը պետք է հրաժարվենք Արցախից կամ Վլադիմիր Պուտինի կարծիքը, որ Արցախը մերը չի, մեր հասարակության համար դա օրենք է, չէ, գիտեք, այդ կարծրատիպերի դեմ պետք է պայքարել, դա կքանդի այս երկիրը։ Համարում եմ, որ Ռուսաստանը փրկեց մեզ այս պատերազմը, պարոն Գրիգորյան, հիմա դուք ասում եք, փաստորեն ինչու արձագանք չկա քաղաքական ուժերից, դուք այդ տեսակետին անդրադարձեք, որ ռուսները մեզ փրկել են, խաղաղաբաններ են ուղարկել Արցախ։ Ով ձեզ ասեց, եթե խաղապաները ինչ են անում, մեզ են պաշտպանում։ Ձեր ասած այդ նախկին ուժերն են այդպիսի պնդումներ բերել։ Նո, այդ իրանց կարծիքն է, թող ասեն, մենք ձեզ այդ պարտավորենք վերելուծել։ Մեր մտածող մարդիկ, վերլուծաբանները, այն քաղաքական ուժերը, որոնք այս հողի ջրի ուժերն են, ոչ թե 5-րդ Շարասյան դերն են խաղում։ Իրանք պետք է վերլուծեն ու հասկանան ինչ կատարվեց։ Ֆորմալ տեսանկյունից բոլորն են ասում են, լավ է որ պատերազմը կանգնեց, բայց Ռուսաստանը ուներ պարտավորություն հայ ժողովրդի առջև, չկատարեց այդ պարտավորությունը։ Ռուսաստանը մեզ չպաշտպանեց ու ես չէ որ ասում եմ, բայց թողնենք դա պատմության էջերը 4 ամս առաջվա, հետո կվերլուծենք։ Ես ասում եմ այսօր ինչ է անում Ռուսաստանը։ Այդ որ դուք ասացիք խաղապահ ուժերը, այդ խաղապահ ուժերը այսօր լուրջ խոչընդոտ են հանդիսանում, որ հայերը, ազգությամբ հայեր, տարբեր երկրներից, որ գալիս են ու ունեին մեծ կապեր Ղարաբաղի հետ, նաև այդ թվում հումանիտար օգնություն են տանում, չեն կարող մտնել։ Ռուս խաղապահները ասում են դիմեք Ադրբեջանի արտգործնախարարություն, դա փաստերը կան, բերեմ այդ մարդկանց, ով այդ հարցերով զբաղվում են, ասում են, մենք իրանք բացատրում ենք ինչ ունենք, մենք կապ, որ կապն Ադրբեջանի հետ։ Ուրեմն, գիտեք, մեզ համար շատ կարևոր է այսօր ռեալությունը հասկանալ ու եզրակացություններ անել։ Անպայման չի հիմա սկսել կոմպանիան ինչ որ մի երկրի դեմ, մյուս երկրի դեմ, բայց եզրակացություններ անել, որ այս փուլում Ռուսաստանին այդքան կարևոր է Թուրքիան, որ ինքը անտեսեց մեր շահերը։ Ու եթե մենք այս փուլում ճիշտ մեզ պայենք, հասկանում եք, adekvat արձագանքենք, Ռուսաստանի հետ աշխատենք, հիմա Ռուսաստանում դուք գիտեք, մեծ թվով մարդիկ դժգոհ են Ռուսաստանի քաղաքականությունից Կովկասում, քանի որ իրանք պատմությունից գիտեն, որ երբ քանդվեր Ռուսաստանը հենց հարավային Կովկասի քաղաքականությունից կամ Կովկասի խնդիրներից։ Դա եղել է 1917-18 թվականի բոլշևիկյան այդ զավթումից հետո, ագրեսիայից հետո ռուս ժողովրդի դեմ ուղղված բոլշևիկների բանից հետո։ Դա եղել է սովետական միության քանդման ժամանակ, հենց հարավային Կովկասում, հենց այն ժամանակ իրանք ասում Զակավկազիա, իրանց սխալ քաղաքականության պատճառով քանդվեց այդ ԵՔ իմպերիան։ Պարոն Գրիգորյան, տեսեք, Արցախում այսօր գործում է ռուս-թուրքական ձևաչափ, խոսքը ոչ միայն ռուսական խաղապանների ներկայության մասին է, այլև այդ մոնիթորինգային կենտրոնը։ Փաստացի այդպես են մեզ ներկայացնում, որ ռուսներն ու թուրքերն են Ղարաբաղում խաղաղության եւ այսպես անվտանգության միջավայրի ապահովման երաշխավորները։ Մենք շատ հաճախ տեսնում ենք, որ այդ ռուս-թուրքական դիմակայությունը է սկսվում եւ կարող է օրինակ Ռուսաստանը հեռանալ եւ մենք միայնակ մնանք այնտեղ։
Ինչ է Հայաստանի եւ հայ ժողովրդի շահը թելադրում, արդյոք պետք է մինչեւ վերջ հավատարիմ մնալ այս ռուս-թուրքական դաշինքին Արցախում, հնարավոր է երրորդ այլընտրանք մտածել, որ խաղաղապահների տեսքով կամ, չգիտեմ, ազդեցության ներգրավման տեսքով, Մինսկի խմբի ձևաչափով նաեւ հավելյալ երաշխիքներ ունենանք Արցախում մեր հայրենակիցների անվտանգության եւ ոչ միայն այս ռուս-թուրքական ձևաչափը գործի։ Նախ ուզում եմ ասել, դուք գիտեք, որ Մինսկի խմբի շրջանակներում, երբ որ քննարկվում էր մադրիդյան սկզբունքները ու խաղաղապահների կետը, որ կար, խաղաղապահ որ պետք է լինի, այն ժամանակ կարծիք կար, որ խաղաղապահները պետք է բազմազգ լինեն։ Օրինակ, Միացյալ Նահանգները սկանդինավյան երկրներից խաղաղապահներ առաջարկում էին կանենք։ Հիշում եք Պոմպեոյի ասածը, բայց դա քննարկվել է Մինսկի խմբի շրջանակներում, այդ մադրիդյան սկզբունքների մեջ դա կա։ Օրինակ մենք կարող ենք հիմա նախաձեռնել այս ձևի նախաձեռնություններ, որ Եվրոմիություն, Միացյալ Նահանգներ, ինչու՞ չէ այլ խաղացողներ, որ իրանք ստեղ բերեն խաղապահներ ու անպայման չի այդպես երկրների սպերել, որ շատ ցավոտ ունի Ռուսաստանը, բայց ավելի նեյտրալ երկրներից, նույն Շվեդիայից, Նորվեգիայից, օրինական Ֆինլանդիայից։ Միտքս ինչու՞մ է։ Մենք պետք է այս ձևի բաներ նախաձեռնենք, որ եթե Ռուսաստանում սկսվի ապակայունացում, ես կարծում եմ Ռուսաստանը, որ պարտվեց այս պատերազմում, մենակ մենք չենք պարտվել, նաև Ռուսաստանը պարտվեց ու Ռուսաստանի էլիտան ու հայտնի փորձագետները այդպես էլ դիտումն է, որ Ռուսաստանը հետ քաշվեց, եթե նույնիսկ վաղը խնդիրներ լինեն Ռուսաստանից ու ինքը ստիպված լինի Կովկասից դուրս գալ, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը ուզում է, բայց եթե ստիպված լինի, մենք ստեղ այլ ընտրանքներ ունենանք, որ դեմ դիմաց ասենք Թուրքիայից չմնանք։ Ես իդեպ ասեմ ձեզ, ես դեմ չեմ Թուրքիայի ու Ադրբեջանի հետ լեզու գտնել, բայց այսօրվա իրանց քաղաքականությունը չի հուշում մեզ, որ ինչ որ բան ուզում են անել։ Մի կարծիքով ուզում են միջև վերջ ջարդել մեզ, չէ՞։ Նու գոնե ես այդպես եմ տեսնում, Աստված տա մի քիչ փոխվի իրանց քաղաքականությունը, բայց այսօր ես դա չեմ տեսնում, որ դրական իմպուլսներ այնտեղից գալիս են։ Ուրեմն դու պետք է այլ տրանք ունենաս, այլ տրանքը ով է։ Հզորով է աշխարհում, բարձա Միացյալ Նահանգները, հզորով է աշխարհում, բարձա Եվրոմիությունը։ Բայց այստեղ ռուս-թուրքական տանդեմի եւ արևմուտքի այսպես շահերը կարող են չհամընկնել, որովհետեւ սա այս հարավային Կովկասը ազդեցության գոտի համարվում ռուսական, մինչև պատերազմը։ Հիմա նաև արդեն թուրքական, ռուս-թուրքական ազդեցության գոտի։ Դուք ասացիք Բայդենի օրոք Միացյալ Նահանգները գալու է այս տարածաշրջան։ Պարոն Գրիգորյան, տեսեք, Հայաստանում կան ուժեր, որոնք հետևյալ ձևով են արձագանքում, երբ օրինակ դրվում է Արցախի կարգավիճակի հարց արևմտյան պետությունների կողմից, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա ասում են պետք չէ որևէ քայլ անել, որովհետև մեր դաշնակից Ռուսաստանի շահերին դա կարող է հակասել։ Որը պետք է լինի Հայաստանի դիրքորոշումը, արդյոք մենք ունակ ենք սպասարկելու մեր շահերը հենց Մինսկի խմբի ձևաչափով, ինչ կարող եք ասել։ Գիտեք, եթե երկրի քաղաքական էլիտան, երբ որ ես ասում եմ, մարդիկ ասում են, ինչ էլիտան է, ինչ իշխանությունը, անդիմությունը, ու սկսում են քֆուր-քաֆար ես լսում եմ։ Այո, այսօր պարլամենտում գտնվող ֆրակցիաները քաղաքական էլիտա են։ Այսօրվա ակտիվ գործող կուսակցությունները, եթե ինձ դուր են գալիս, դուր չեն գալիս, նշանակություն չունի։ Քաղաքական էլիտա է։ Եթե քաղաքական էլիտան չի կարող ճիշտ ֆիքսել ով է իր թշնամին, ով է նեյտրալը, ով է իր բարեկամը, այս ձևի երկիր ապագա չունի։ Հասկանում եք, մեր խնդրեմը ինչու՞մ է։ Մեր խնդրեմը քաղաքական էլիտայի որակն է։ Դուք նայեք մեր հարցումները ինչ են ցույց տալիս։ Նորից հայ ժողովուրդը ասում է Եվրոպայի հետ պետք է աշխատենք, Ռուսաստանի հետ պետք է աշխատենք, Ամերիկայի հետ պետք է աշխատենք։ Ժողովուրդը հասկանում է, որ բազմաբևեր վեկտոր պետք է լինի։ Ինտուիտիվ ժողովուրդը ճիշտ է։ Ինչքան մենք ունենք պրոեվրոպական կամ պրոդեմոկրատական падգամավորներ ազգային ժողովում։ Ինչքան թիվը ինչքան է։ Որ падգամավորներից մեկը ասում է, որ անպայման Եվրոմիության Միացյալ Նահանգների հետ պետք է աշխատենք, ՆԱՏՕ-ի հետ պետք է աշխատենք։ Մի падգամավոր։ Չէ, բայց դա չի համապատասխանում տրամադրություններին։
Հասարակության մեջ նվազագույնը 40% ասում է պետք է Եվրոպայի հետ ինտեգրվենք։ 80% ասում է Եվրոպայի հետ պետք է աշխատենք։ 80% ասում է Ռուսաստանի հետ էլ աշխատենք։ 80% ասում է Ամերիկայի։ Ուրեմն դու պետք է քո քաղաքական էլիտան համապատասխանեցնես տրամադրությունների ժողովրդի։ Դա շատ կարևոր է ու այդ կոնտեքստով շատ կարևոր են այդ նախատեսվող ընտրությունները Հայաստանում։ Դե հիմա եկեք այդ թեմայով մեր զրույցը փորձենք սահմանափակել արտարտ ընտրություններ կարծես թե տեղի են ունենալու եւ այսօրվա թոփ թեման այն է թե որ ընտրական օրենսգրքով ԼՀԿ-ն Էդմոն Մարուկյանի գլխավորած դեմ է այս նոր ընտրական օրենսգրքին, ինչ է կարծում հիմա քաղաքական ուժերը ինչ հանգրվանի կգան եւ ընդհանրապես ընտրական ժողովրդավարական ինստիտուտները որ պարագայում ավելի լավ կգործեն հին ընտրականով թե նոր ընտրականով։ Նո հին ընտրական օրենսգրքի մասին շատ են խոսացել, այդ ռեյտինգային դա խայտարակություն է, դու գիտեք, դա խառը տարբերակ մեծամասնականի խառնված համամասնականի հետ, դա է պատճառը, որ մարդիկ հաճախ չեն էլ հասկանում ում համար ձայն տվեցին։ Դա իրոք խայտարակություն է, պետք է փոխվեր։ Հիշում եք կարգախոսներից մեկը հեղափոխության, սահմանադրության փոփոխություն եւ ընտրական օրենսգիրքի այդ ռեյտինգայինը պետք է հանվեր։ Ուրեմն ռեյտինգայինը հիմա շտապ պետք է հանվի, ոչ այն պատճառով, որ հիմա ուժերը համաձայնվեցին Նիկոլ Փաշինյանի կոնսենսուսի կան։ Դա հրամայականներ հենց հեղափոխության, բայց ես ուրիշ պնդում ուզում եմ անել։ Եթե գնան հին օրենսգրքով մենք կստանանք նույն պատկերը պարլամենտում, նույն պատկերը, то есть իշխանություն ու այդ ծայրահեղ հանդիմություն նախկիններից բաղկացած, այդ խմբերը 3 թե 4 որ կմտնեն նշանակություն որոնք չի լինի, նշանակություն կարևորություն չկա, ու նորից մենք ունենանք սև սպիտակ պատկեր, երբ որ բոլոր ուժերը պրոռուսական են, այլ կարծիքներ չենք լսի ու նորից ճգնաժամը կշարունակվի։ Դա է պատճառը, որ ես ասում եմ շատ լավ է, որ արտահերթ ընտրությունները Նիկոլ Փաշինյանը ուզում է անցկացնել, հայտարարեց ու ուժերը ինչ որ համաձայն։ Դա շատ լավ է, բայց առանց փոփոխելու այդ ընտրական օրենսգրքի մենք նույն պատկերը կստանանք ու նույն ճգնաժամը կշարունակվի։ Ու մյուսը եթե այլընտրանքային ուժեր պարլամենտ չմտնեն, այլընտրանքային, ովքեր այլ կարծիք ունեն։ Ու դու գիտեք, կա ուժեր քաղաքական, ովքեր ավելի կողմնակից են, որ Միացյալ Նահանգների հետ աշխատեն, Եվրոմիության ու իրանք հասարակության մեջ ձայներ ունեն, բայց եթե դու ընտրական օրենսգիրքը չես փոխում, իրանք շանս չունեն, քանի որ դա ռեսուրսների պայքար կլինի։ Նախկինները ռեսուրս ունեն ու գործող իշխանությունը։ Էլ ոչ ոք ռեսուրս չունի։ Նորից այդ ուժերը չեն հայտնվի ազգային ժողովում ու նորից մենք ունենանք անվորակ ազգային ժողով։ Ու դա ավտոմատ կբերի նրան, որ ճգնաժամը կշարունակվի։ Իմաստը արտահերթ ընտրությունների ճգնաժամի հաղթահարումն է։ Չենք հաղթահարի, քանի որ ասեցի, եթե ընտրական օրենսգիրքը փոխեն։ Ես ավելին ասեմ, նույնիսկ եթե ընտրական օրենսգիրքը փոխենք, ես չեմ բացառվում, որ դրսից նաև կփորձեն ապակայնացնել, շարունակել ապակայնացնել վիճակը Հայաստանում։ Քանի որ Ռուսաստանի համար, դու գիտեք, Ռուսաստանում սեպտեմբերին դումայի ընտրություններ են։ Մինչև Բայդենի ադմինիստրացիա ակտիվ աշխատելը, սկսելը, ու մինչև Ռուսաստանում սկսվեն ընտրությունները, որը կբերի լարվածությանը, Ռուսաստանը ուզում է ստեղ լուծել հարց։ Ուզում է այդպես անել, որ ստեղ կամ գան իշխանություն ավելի պրոռուսականներ գան կամ մնան պրոռուսականներ։ Մեր նպատակը պետք է լինի այդպես պարլամենտ, որը արտահայտում է տարբեր, հասկանում եք, կարծիքներ, որ նույնիսկ եթե լինի կոալիցիա, կառավարության կոալիցիա, այնտեղ բազմավեկտոր քաղաքականությունը տեղ գտնի։ Պարոն Գրիգորյան, վերջում երրորդ հանրապետության ամենաաղմկահարույց եւ արյունոտ պատմություններից մեկի մարտի 1-ի գործով դատաքննություն այսօր գործը մտավ դատաքննության փուլ։ Մինչ այդ նախնական քննություններ ընթանում եւ անվերջ միջնորդություններ էին եւ հաջորդ նիստին մեղադրողը ներկայացնելու է ընդհանրապես մեղադրական եզրակացությունը։ Ինչքանով կարևոր իրադարձություն է սա, հաշվի առնելով նաեւ որ Ռոբերտ Քոչարյանը այս գործով մեղադրյալներից մեկը այսօր պատրաստվում է մասնակցել արտահերթ ընտրություններին, արդյոք այս դատաքննության փուլ թևակողելը կարող է որակվել օրինակ որպես քաղաքական հետապնդում նրա նկատմամբ։
Ну, այս process-ի մասին չեմ կարող ասել, դու գիտեք, իրավապաշտպաններ կան, փայլուն տիրապետում են, նույն Սեդա Սաֆարյանը իրանց հարցրեք, այդ առաջին։ Երկրորդը ցանկացած մարդ, որը դատված չի, դատական process-ները ավարտված չեն ու պատիժ չի կրում մարդը, դատական վերջնական որոշումներով, ինքը իրավունք ունի մասնակցելու։ Ինքը իրավունք ունի մասնակցելու։ Ուրեմն այդ հարցն էլ, եթե մենք ուզում ենք ժողովրդավարական երկիրի կառուցել, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Դուք գիտեք, որ բոլոր գործերը իրար հետևից հիմա կարճվում են։ Այն կոռուպցիոն գործերը եւ այլն իրար հետևից կարճվում են։ То есть գործող իշխանությունները ցավում եմ ես։ Ցավով եմ ասում, չկարողացան էֆեկտիվ կոռուպցիոն պայքար տանել։ Նույնը մարտի 1-ի գործով չկարողացավ հետևողական տանել, որ իմանանք ով մեղավոր է, ով մեղավոր չի։ Գիտեք, հիմա շատ դժվար է խոսել։ Շատ դժվար է խոսել, քանի որ ոչ մի գործ ավարտի չի հասցվում։ Հիմա ես չգիտեմ, այդ գործը ավարտի կհասցվի, մենք կիմանանք, ես ավելին ձեզ ասեմ, ապրիլյան պատերազմի հետ կապված հիշում եք, փաստահավաք խումբ հավաքվեց ազգային ժողովում։ Ազգային ժողովի ժամանակավոր այդ հանձնաժողովը ավարտեց աշխատանքը ու անցած տարվա օգոստոսներ, սեպտեմբերին ասեցին, որ պարլամենտ կբերեն, կզեկուցեն։ Դա պարտադիր ուժ չունի, բայց շատ կարևոր է։ Բերեցի, զեկուցեցին։ Ուրեմն ես շատ կասկածելով եմ նայում այս ձևի ինֆորմացիային։ Դուք ասացիք ապակայունացման վտանգ կա, բայց ինչ կետեր կան, ինչ ուժեր կան, որ այդ արտաքինից Հայաստան բերվող ապակայունացման վիճակը սպասարկեն։ Ну, ակնհայտ է, որ դա Ռուսաստանի կողմից կարող է արվել։ Ռուսաստանին պետք չի, որ հայ ժողովուրդը հանգստանա ու կենտրոնանա։ Կենտրոնացումը ինչի կբերի, որ հայ ժողովուրդը կհասկանա, որ Արցախը մեր հայրենիք է ու մեր հայրենիքը օտարում են։ Ու այդ օտարման process-ում ոչ միայն Ադրբեջանը, Թուրքիան կան, մասամբ կա Ռուսաստանը։ Այ Ռուսաստանը դրանից է վախում։ Դա է պատճառը, որ Ռուսաստանը ուզում է։ Հիմա իրանք մենք տեսնում ենք տարբեր հայտարարություններով, նաև տարբեր հայկական ազգանուն ունեցող մարդկանց իրանք օգտագործում են, որ ստեղ լարվածությունը պահեն։ Բացի դրանից, այո, դժբախտաբար Հայաստանում ներսում հայտնվում են մարդիկ, առանձին խմբեր, որոնք այո, այդ պատվերը կատարում են, քանի որ մենք լյուստրացիա չարեցինք, ինչ կան ԿԳԲ-ի նախկին նոր աշխատող կա, խոսում են։ Իդեպ ասեմ, դուք չնկատեցիք, որ լիքը մարդիկ ում չենք ճանաչել։ Ես 30 տարի մի բառ չէին ասում, տարիքով էլ մարդիկ են։ Շուրջ Նիկոլ Փաշինյանի բան, ինչ-որ եւ անպատվում են, եւ դավաճան են անվանում, եւ այլ, ինչ կա չկա ասում են, բայց այդ մարդկանց մենք չգիտեն։ Այո, կան մարդիկ, որ քննադատում են, ում ճանաչում ենք։ Այդ իրանց կարծիքն է, ես հարգում եմ, ես կարող եմ չհամաձայնվել, բայց հարգում եմ բազմակարծությունը, բայց լիքը մարդիկ ովքեր են այդ մարդիկ։ Ու ստեղ է, որ մեղավոր է իշխանությունը, որ չի անցկացրել լյուստրացիա, որ եթե լյուստրացիա լիներ, դուք կիմանայիք, ով է Ստեփան Գրիգորյանը, ով է մյուսը, կիմանայիք իմ անցյալը։ Ինչ եմ ես ասել 10 տարի առաջ, որտեղից եմ ես, բայց հիմա ես իմ մասին գիտեմ, բայց դիմացիների շատերի մասին չգիտեմ, ովքեր են։ Հասկանում եք, լիքը կան քաղաքական գործիչներ, ում հետ ես կարող եմ չհամաձայնվել, բայց ես իրանք գիտեմ, իրանք ճանապարհ են անցել, նաև ընդդիմադիր, կոշտ ընդդիմադիր դատում, իրանք ճանապարհ են անցել։ Ես իրանց նկատմամբ ոչ մի ասելիք չունեմ, բացասական, բայց լիքը մարդիկ կան չեք նկատել, ինչ-որ մարդիկ, ինչ-որ հայտարարություն, предателя надо повесить, убить, расстрелять եւ այլ, ու դրա մեղքը հենց իշխանությանն է, որ լյուստրացիա չարեցին, որ մենք չբացահայտենք այդ դեպքերին։ Հիմա նայեք, ցանկացած մարդ թող ինչ ուզում ասի, ես դեմ եմ բռնել, բայց մարդ ժողովուրդը կիմանար։ Օրինակ Լիտվայում մասամբ արեցին լյուստրացիան ու վերջի ընտրությունների ժամանակ չեմ հիշում նախացած տարի էր թե ինչ էր, պարլամենտական։ Մի մարդ դրեց իր տեխնացուն, որ ընտրվի падգամավոր։ Թերթերում տպված իր կենսագրությունը ԿԳԲ-ում ինքը աշխատում էր սովետական ԿԳԲ-ում։ Վсё, մարդիկ չքվեարկեցին։ Ինքը իրավունք ունի առաջադրելու, բայց մարդիկ իմացան, որ ինքը ԿԳԲ-ի ագենտ էր։ Հիմա նայեք, դուք շատ լավ ասացիք, բայց ոնց սպասարկող Հայաստանում կարող են լինեն մարդիկ։ Տեսնում ենք, որ կա ռուսական շահերը սպասարկող պրիմիտիվ իմաստով։ Գիտեք, պրոռուսական բան է նորմալ է, թող ասեն, որ Ռուսաստանը լավն է։ Ես ասում եմ պրիմիտիվ սպասարկող։ Օրինակ Ռուսաստանին շատ պետք է ստեղ վարկաբեկել, հասարակական կազմակերպություններին, փորձագետներին, տարբեր մեխանիզմներով, ինչ որ պիտակավորում են։ Դա
մեր օրակարգը չի, Հայաստանի օրակարգը չի, Հայաստանի օրակարգը է հասկանալ այս բարդ վիճակում, երբ որ սրվում են, իմիջիալս որ դուք սկսեցիք ռուս-ամերիկյան հարաբերությունները, շատ ճիշտ արեցիք, սրվում են, այս ձևի սրված չեն եղել հարաբերությունները։ Դուք գիտեք, որ Միացյալ Նահանգները, Եվրոպան հիմա լրացուցիչ սանկցիաներ կիրառում են Ռուսաստանի, ու այդ սանկցիաները նախկինում ավելի մեղմ տարբերակով, հիմա ամենակոշտ, Չինաստանի դեմ այդ ուйգուրների պատճառով երկար ժամանակ Միացյալ Նահանգները, Կանադան եւ Եվրոպան զերծ էին մնում։ Հիմա սկսեցին, ուրեմն սրվում են հարաբերությունները մեծերի միջև։ Ու փոքրերը պետք է նստեն վերլուծեն, նստեն կլոր սեղանի շուրջ, բայց երբ որ կան քանդող ուժեր, որոնք դրսի պատվեր են կատարում, դու չես կարող կենտրոնանալ։ Ահա, դրա համար եթե լյուստրացիան է, այդ խնդրը այսօր չենք ունենա։ Շնորհակալություն այս զրույցի համար, պարոն Գրիգորյան։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV տաղավարում զրուցում էին քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։